Ucrainei nahagah Victor Yanukovych-ի անվան հրապարակ են եկել Լոռու, Շիրակի ու Արագածոտնի մարզերի բնակիչները։ Եկել էին, որպեսզի մասնակցեն Ուկրաինայի հոգևոր առաջնորդ Միտրոպոլիտ Վլադիմիրի ու Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ներկայացուցիչների մասնակցությամբ և գործարար Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ անցկացվող համերգ միջոցառմանը։ Ներքաղաքային տրանսպորտային միջոցներով սպիտակ եկածների շարքում ոչ միայն Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամներ էին, նրանցից ոմանք առանց ձայնագրվելու պայմանով ասում էին, թե սպիտակ են հասել ոչ իրենց կամքով ու միջոցներով։ Գագիկ Ծառուկյանն Ազատություն ռադիոկանալի զրույցում այս առնչությամբ ասաց. Ով էր ասում։ Լավ, հիմա դու շանտաժ հարցեր լսի։ Դու ժողովրդին որոց է մեկին տեսար այդպիսի մարդ, որ այսօր դու տեսար ինչ էր կատարում ժողովրդի, այն ասենք թե որ պետք է բարևեն ուշադրություն դարձեն, մարդիկ եկել են հասելու, լսելու։ Ուկրաինացիները Հայաստան էին ժամանել Ծառուկյանի հրավերով։ Յանուկովիչի անվան հրապարակում Ուկրաինայի հոգևոր առաջնորդ Վլադիմիրը, Ուկրաինայի նախագահի խորհրդական Իլյա Դեմյանկոն, Գագիկ Ծառուկյանը ծաղիկներ ու ծաղկեփսակներ տեղադրեցին 1988-ի երկրաշարժի զոհերի հուշարձանին։ Ուկրաինայի հոգևոր առաջնորդը պատվոգրեր հանձնեց Ծառուկյանին ու Սպիտակի քաղաքապետ Գագիկ Սահակյանին՝ ի նշան հայ-ուկրաինական բարեկամության։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Ազատություն ռադիոկանալի այն հարցին, թե ինչու հենց ինքն է հրավիրել Ուկրաինայի Որտեղ ես Ուկրաինայում եղել էի եկեղեցու բացմանը, որտեղ այնտեղ ես ներդրում ունեմ, Ուկրաինայում ենք եկեղեցի ենք բացել, մեր հայ գործընկերներ հետ միասին, եւ ասենք թե որ առանձնահատուկ ասենք թե զրուցում ենք, իմ ցանկություն հայտնեց, որ նա ասենք թե մեր կապը կա ուկրաինական ժողովրդի հետ, ուկրաինական նախագահի հետ, ցանկորը հոգեվոր առաջնորդին էլ հրավիրել, որ այդ կապը այստեղ նույնպես լինի։ Ուկրաինայի նախագահի խորհրդական Դեմյանկոն սպիտակցիներին հավաստիացրեց, թե իրենց նախագահի անվան հրապարակը գեղեցկացնելու են։ Նա Ազատություն ռադիոկանալի զրույցում ասաց, թե պատրաստվում են ներդրումներ անել սպիտակում։ Հրապարակ ենք ուզում գեղեցկացնել, հայ-ուկրաինական բարեկամության հուշարձան տեղադրել, դե ասենք փողոցների լուսավորության խնդիր լուծել, տաղավարներ տեղադրել, որպեսզի Յանուկովիչին այստեղ լավ հիշեն, չնայած այստեղ նրան շատերն են սիրում։ Երբ Յանուկովիչն այցելի սպիտակ, հայ և ուկրաինացի գործարարների հանդիպում կկազմակերպենք, քննարկելու հնարավոր համագործակցությունը, ներդրումները սպիտակում, այդ ամենը կքննարկվի կառավարության մակարդակով։ Նշենք, որ միջոցառման ողջ ընթացքում մարդիկ փորձում էին հասնել Ծառուկյանին փոխանցելու նամակներ, փող, օգնություն խնդրելու։ Ցանկացողներն այնքան շատ էին, որ ողջ միջոցառման ընթացքում քաշքշիկ էր ստեղծվում։ Միջոցառման մասնակիցներից շատերն այդպես էլ չկարողացան մոտենալ գործարար պատգամավորին։ Իսկ ի՞նչ հարցով էիք ուզում մոտենալ։ Ի՞նչ հարցով, որ ոչ մի բան չեմ ստացել, հիվանդ մարդս տեղաշորով պարկած, նմանապես տղես տկար, հարցս հիվանդ։ Ի՞նչ էիք ուզում իրանից։ Ես ի՞նչ գիտեմ, ի՞նչ կարենա։